Որոշ փոփոխությունների միգուցե կարիք կարող է ունենալ, բայց անհրաժեշտություն է Հայաստանի Հանրապետության անվտանգությունը ապահովելու համար եւ այդ քննարկումները շարունակվում են։ Ես կարծում եմ, որ վերջնանպատակը մեր երկրի համար պետք է լինի լիակատար պրոֆեսիոնալ բանակը, որտեղ որ կծառայեն մարդիկ, ովքեր որ դրանք վերաբերվեն որպես մասնագիտություն ամենայն պատասխանատվությամբ եւ այն իրավիճակը, որը որ մեր երկրում եղել է ու կա արդեն տասնամյակներ շարունակ պետք է ինչ-որ ձևով սկսել կարգավորել։ Այսինքն նախագիծ ինչպես է նպաստելու, որ պրոֆեսիոնալ։ Ես հիմա նախագծի քննարկմանը չեմ քանի որ ես հիմա նախագծին չեմ բանա, ես աղքատ չեմ եղել, բայց ես բանակ գնացել եմ։ Նախագծի բովանդակությանը չեմ անդրադառնա, այն մարդիկ, ովքեր որ գումարով փորձել են իրենց երեխաներին ազատել բանակից, դա արել են եւ այս որովից է նոր որակում տալու որից է կարիք չկա, դրա դեմ պայքարը նույնպես տարվում է եւ տարվելու է, բայց ասում եմ նախագիծը ունի հարցեր, որոնք պետք է քննարկվեն եւ դա քննարկվում է։ Բայց այդ ուղղությամբ տանել, հա, շարունակական աշխատանքներ, այդ հողով հնարավորություն չլինի ազատել իրավապահ համակարգ ավելի։ Ասում եմ, անկախության ստեղծման օրից սկսած այդ փորձերը բոլոր իշխանությունները տարել են, անում են, գնում են այդ ուղղությամբ, բայց կրկնում եմ, մեր նպատակը, իմ ընկալմամբ մեր նպատակը պրոֆեսիոնալ բանակ ունենալն է, որտեղ որ որևիցե նորակոչի գծով մնացած նորմալ երկրներում են, որ մարդիկ, ովքեր որ կցանկանան իրենց կյանքը նվիրել զինծառայության, կստանան բարձր աշխատավարձ եւ կգնան կդառնան զինվորական։ Դա վերջնանպատակն է։ Հիմա այս ընթացքում կրկնում եմ, կան քննարկումներ, ես այդ քննարկումների մեջ հիմա չեմ մտնելու եւ պետք է ասեմ, որ 10,000-ից ավել հետախուզվող մարդ կա, որոնք խուսափել են բանակից։ 10,000-ից ավել Հայաստանի Հանրապետություն։ Բայց այս թեման եկեք փակենք, որովհետև ասում եմ, քննարկման փուլի մեջ չեմ ուզում։ Արդեն պատրաստվում եք ընտրությունների սեպտեմբերին գիտենք, որ ԿՊ վարչության այսպես համար նիստն է լինելու։ Սեպտեմբերին լինելու է վարչության ընտրությունները, իսկ ընտրություններին մենք շատ վաղուց ենք պատրաստվում եւ այդ process-ը վարչության անդամների մասն է։ Չէ, վարչության անդամ, հա, այդ Մի մոռացեք հետևել մեզ Facebook-ում, ինչպես նաև բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին։